Այսօր պարոն Ծառուկյանի բիզնեսները ավելի պաշտպանված են, այսինքն այն բիզնեսները, որոնք ինքը հանձնել է կառավարման, շատ ավելի պաշտպանված են, քան երբևիցե, եւ ընդհանուր առմամբ շատ ավելի կոմֆորտ իրավիճակ է յուրաքանչյուր գործարարի համար, քան երբևէ եղել է։ Կարծում եմ այդ հարցում պարոն Ծառուկյանի հետ կհամաձայնեմ։ Պարոն Սիմոնյան, Գագիկ Ջանգիրյանը դիմել է վարչական դատարան, ուզում է վերականգնել իր նախկին պաշտոնը գլխավոր դատախազի տեղակալի եւ գտնում է, որ իրեն ապօրինի է 2008-ին աշխատանքից ազատել եւ բոլոր կոչումներից զրկել։ Նոր Հայաստանում Գագիկ Ջանգիրյանը կարող է պաշտոն ունենալ եւ տեղ ունենալ դատախազությունը։ Դուք երկու հարց եք տալիս, դուք խոսում եք համ իրավական մասից, դուք համ իրավական մասից եք ասում, համ էլ անդրադառնում եք ին գնահատականին, արժեքային ինչ որ համակարգ եք մեջ բերում, իրավունքը հստակ է, օրենքը հստակ է, եթե խախտվել է ինչ որ օրենք, այն պետք է վերականգնվի, եւ ես վստահ եմ, որ պարոն Ջանգիրյանի գործը եզակի չի լինելու այն առումով, որ Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ դատական հայցեր են լինելու նախկին իշխանության օրոք իրականացված գործողությունների հետ կապված, որոնք անօրինական են գնահատվել, եւ դա լավ է, թող բոլոր հարցերի պատասխանները հնչեն, հա, որ մեր հանրության օրակարգից դուրս գա, արդյոք այդ, այսպես ասած, աշխատանքի ազատումը եղել է տեղին, թե ոչ, եւ էլի մնացած հարցերը բոլորը թող պատասխան ստանան, ինչ վատ բան կա դրա մեջ։ Հայկ Մարությանի հրաժարականի որևիցե անհրաժեշտություն չեմ տեսնում եւ որևիցե ձևով չեմ մեղադրում պարոն Մարությանին որևիցե հարցի շուրջ։ Պարոն Մարությանը կատարել է իր գործառույթը, մնացել է իր գործառույթների մեջ, հա, օրենսդրական առումով որևիցե խախտում նաև, որպես իրավաբան կարող եմ ասել, որևիցե խախտում չեմ տեսնում, այլ հարց է, որ մի գուցե օրենսդրական բաց գոյություն ունի, որը որ այսօր ընդդիմությունը փորձում է ինչ-որ ձևով շահարկել, որը կարծում եմ անհաջողության չեմ ուզում մտնեմ հիմա իրավաբանական, հա, այդ մասով, որ ինչպես պետքա կարգը, ինչպես պետքա լինի, երբ պետքա հայտարարվի, ով պետքա դա ընդհանրապես հայտարարի, կամ ընդհանրապես ինչի պետքի քաղաքապետը զբաղվի, ահռելի Երևանը Հայաստանի Հանրապետության կարելի ասել կեսն է, հա, կազմում իր ծավալով եւ իր աշխատանքային առումով, ծանրաբեռնված, ինչի պետքա քաղաքապետը ամեն ինչի վերցնի իր վրա եւ ամեն ինչով ինքը բանը կրկնում եմ, ես օրենսդրական առումով որևիցե խնդիր չեմ տեսնում, բազմաթիվ շինթույլտվություններ են տրվել, հա, ու մեկը մյուսի հետ կապել, դա նշանակում է աշխատել եւ ընդհանրություններ անել հին տրամաբանության մեջ, ինչ որ մեկը ընդհանրում է, որ Հայկ Մարությանը կամ Ալեն Սիմոնյան կամ որևիցե մեկը կարող է, չգիտեմ, կամազի դիմաց ինչ որ մեկին ինչ որ բան արել, այդ մարդիկ նույնիսկ այն մարդիկ, որոնք ընդհանրել են, որ կարող է վերջացնել, ընդդիմությունը բնական է, պետքա դա մտածի, եւ քնի չհանձնաժողովը նաեւ դրա համար է, որովիցե մեկը ինչ որ ձեւով ընդհանրում է, որ կարող է ինչ որ բանի դիմաց ինչ որ բան ստանա, դրա հին տրամաբանության մեջ է եւ հին մտածել եք այդ։ Սիմոյան, քննի չանձնաժողովի աշխատանքների ձևավորմանը, քննի չանձնաժողովի ձևավորմանը իմ քայլը կմիանա։ Ես չեմ քննարկել դա իմ գործընկերների հետ, կքննարկենք ասեմ։ Ստորագրեք դուք ինքներդ, կմասնակցեք ստորագրահավաքին։ Ես դրա իմաստը չեմ տեսնում, որովհետև այսօր, տեսեք, այսօր կա, եթե չեմ սխալվում, դիմում դատախազություն, հա, ավականու անդամներն են, եթե չեմ սխալվում, ներկայացրել։ Եթե ինչ որ բան կա, թող զբաղվեն, քննեն եւ գտնեն։ Քննի չանձնաժողովը շատ ավելի շատ քաղաքական բնույթ է կրում եւ շատ ավելի քաղաքական գնահատականի, բանը, ես քաղաքական գնահատականի կարիք այս պահին չեմ տեսնում։ Ինչեր գախնի պահվում ի սկզբանե, եթե այդտեղ որևիցե խնդրառույց կետ չկար։ Ես այնտեղ գախնիության տար չեմ տեսել։ Ես տեսել եմ, որ եղել են շնորհակալագրեր, չէ՞, հա, որոնք նախապես տպվել են, անուններ գրվել են, ստորագրել են, այսինքն դրա ի՞նչն է գախնի, երբ որ դու փաստաթղթավորված, ամեն մի կազմակերպությանը փաստ ես տալիս, որ ես շնորհակալություն եմ հայտնում քեզ այս բանի համար, այսինքն գախնի պարագայում դա գախնի է բոլորի մասներով, եւ վերջի վերջո
դրա մասին խոսվել է, դրա մասին խոսվում է եւ այսօրվա իրականության մեջ, այսքան տեսախցիկի մեջ, այս որովիցե բան գախնի պայելը կամ փորձ անելը անմտություն է։ Հայկ Մարությանն ասում է, որ չի կարող հիմնվել ասեկոսների վրա եւ պնդել, որ Ալեքս Հոլդինգը կապ ունի Սամվել Ալեքսյանին։ Ես կարծում եմ մնացած բոլոր հարցերով ճիշտ կլինի, դուք քաղաքապետարանին դիմեք, ինքը պատասխանի, որովհետեւ ես այլ հիմնարկեմ ներկայացնում։ Ինքը այլ քաղաքական դիմադիրները մեջբերում են վարչապետ Նիկոլ Փաշինյանին դիմադիր եղած ժամանակ հայտարարությունները Ալեքս Հոլդինգի, Սամվել Ալեքսյանյանի կապի վերաբերյալ, փաստացի Հայկ Մարությանը, որին ներկայացվել է որպես քաղաքապետի թեկնածու ներկայացնի իշխանությունը, չի հետևել Նիկոլ Փաշինյանի անցած ճանապարհին։ Դա ծեր գնա, ի՞նչ աշխատում չի հետևել։ Փաստացի, չէ, չէ, հարգելի փայլը։ Տեսեք, դուք հարց եք տալիս եւ միևնույն ժամանակ գնահատական եք դնում դրա մեջ, որպեսզի ես դա կամ հաստատեմ կամ հերքեմ։ Ես ձեր գնահատականը չեմ հաստատելու ու նաև ցանկություն էլ չունեմ հերքելու։ Ես արդեն ասացի, որ այդ հարցի հետ կապված կարող դիմել քաղաքապետարան եւ պարզաբանում ստանալ, թե արդյոք տեսելա, թե չի տեսել այդ ելույթը, կամ ինչի պետք, ես արդեն ասացի, ինչի պետք բոլոր կազմակերպությունների ընդհանուր անունները իմանա, հիշի կամ մեջբերի։ Այդ հարցով խնդրում եմ արդեն այնտեղ, որովհետեւ ես դրանից տեղեկություն չունեմ։ Ծառայ Սիմոնյան, Հայկ Սարգսյանի ներկայացրած նախագծի հետ կապված ինչ կասեք, քննարկվել է խմբակցությունում այն նախագիծը, որը ինքն է ներկայացրել։ Այո, դե ինքը ասել է, որ ինչ տեսակետ ունեք։ Ասում եմ, ինքը ասել է, որ չի քննարկել, դա գաղտնիք չէ, որ ինքը չի ներկայացրել սկզբից հանրությանը, որը ես ողջունում եմ, որպեսզի նախ եւ առաջ հասկանանք հանրության տրամադրվածությունը։ Այն բանը, որ մենք պետք է ունենանք արեստավարժ զինված ուժեր, կարծում եմ, որևիցե մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Այն բանը, որ ցանկալի է, որ սահմանագիծը պահեն ոչ թե նորակոչիկները 18-19 տարեկան երիտասարդները, այլ ավելի մեծ փորձ ունեցող մարդիկ, նույնպես որևիցե մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Եվ այն փաստը, որ որոշ մարդիկ դրա պատճառով լքում են Հայաստանը, նույնպես որպես խնդիր առկա է։ Եվ մենք կարծում ենք, այս քննարկումով նաև պետք է գտնենք այն ոսկե միջինը, որ կարողանանք լուծում տանք, որովհետև եթե Հայկ Սարգսյանը կամ որևիցե մեկը մի հատ բան առաջարկում եւ մենք գալիս ասում ենք, չէ, դա ճիշտ չի եւ որևիցե նոր բան չենք առաջարկում կամ շտկում չենք առաջարկում, այդ նշանակում մենք որևիցե բան չենք անում։ Իսկ դա սխալ է։ Իսկ սա հենց սոցիալական անարդարությունը խորացնելին։ Ես կարծում եմ, որ տեսեք, օրինակ 10 միլիոն մեկը կարող է վիճ Ես կարծում եմ, որ դա այն հարցերից մեկն է, որ պետք է քննարկենք։ Այո, որովհետև կարող է մի իրավիճակ ստեղծվել, որ հարուստները չակերտավոր ազատվեն։ Ուստի պետք է այդ հարցը քննարկել։ Ես ձեր հետ համաձայն եմ, բայց իմ ասածը հակառակի մասին չէր։ Դուք ընդունում եք, չէ՞, որ խնդիր կա այնուամենայնիվ, կամ բազմաթիվ մարդիկ, ովքեր որ կուսափում են, կամ բազմաթիվ մարդիկ, որոնք ցանկություն ունեն վերադառնալու, եւ ունենք մի իրավիճակ, երբ որ սահմանին կանգնում են հաճախ այն մարդիկ, որոնք որ փորձի առումով բավականին անփորձ են։ Այսինքն մենք պետք է ֆիքսենք բոլոր խնդիրները, նաև ձեր ասած խնդիրը, քննարկենք եւ լուծումներ տալով գնանք առաջ, բայց ձեւ անել, որ չէ, այդ առաջարկվածն է, ուրեմն եկեք ընդհանրապես դրա մասին չխոսենք, որովիցե խնդրի հետ կապված սխալ է։ Այս համանդրական դատարանի դատավորներին, անդամներին թոշակի ուղարկելու նախագծի հետ կապված ինչ անշանակում թոշակի ուղարկելու, տենց նախագծ կա, ազգային ժողովում տենց նախագծ չկա։ Չէ, բայց հերոստատիտողներն է պետք է հասկանան, ինչի մասին է շնորհակալություն։ Ես այդ թոշակի ուղարկելու հետ կապված դիմադիրները կարծում են, որ սա իշխանությունների կողմից բացեի բաց կաշառք է, հա, դատավորների ինչպես կմեկնաբանենք, Նայրա Զորավյանը նման։ Ես ներողություն եմ խնդրում, եթե տենց բան կա, որ կարծիքի հնչում, որ դա կաշառք է, ուրեմն նշանակում է, որ այն դատավորները, որոնց մասին խոսք է գնում, պնդում է կատարում, որ իրենք կաշառակեր են։ Այդ պարագայում ես ցույց տամ թեման դուրս է գալիս շրջանառության մեջ։ Նվաստացուցիչ է, որ դատավորները պետք է համաձայնեն։ Ինչի՞ է նվաստացուցիչ։ Ինչի՞ է նվաստացուցիչ։ Ասում են իշխանությունը դատավորներ կան, եկեք ճնշումներ չճնշենք դատավորներին առաջին հերթին, մեկ խոսքը վերաբերում է մի ամբողջ համայնքի։ Եկեք, ես իշխանով որ գիտեմ, որոշ դատավորներ նաև կարծիք են հայտնել, որ այո, իրենք կդիմեն
եւ կօգտվեն այդ իրավունքից, եկեք չճնշենք, ինչ որ հանրային կարծիք չձևավորենք եւ հնարավորություն տանք օրենքը գործի, օրենքը ընդունվի, թող արդեն հետագայում որոշում ենք։ Ով կնա։ Կներկասիք ես մամուլի մամուլում եմ կարծացել, ճիշտ ասած անուն չեմ կարող նշել, բայց գիտեմ ինչ որ մարդիկ ասել են, որ վատ տարբեր է։ Տեսեք, հակադարձում են այս նախագծին, որ ոչինչ չանելու դիմաց տարիներ շարունակ նրանք պետք է հսկայական գումարներ ստանան բյուջեից եւ մինչդեռ այդ գումարները տեղը այլ տեղ է դարձել ծախսել այդ գումարը։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր գումարը այլ տեղ կարելի է ծախսել, յուրաքանչյուր հարցի հետ կապված կարելի է տենց բան ասել։ Ես համաձայն չեմ, որ դատավորին կարելի ասել, որ ինքը ոչինչ չանող մարդ չի կամ տարիներ ոչինչ չի արել։ Դատավորը ընդհանրապես շատ տենց պաշտոններ կան, հասկանալի է, շատ տենց պաշտոններ կան, որոնք ամենածանր ու ամենավատ կացության մեջ են դնում մարդուն, որտեղ միշտ կան դժգոհ կողմեր։ Ոստի ես համարում եմ, որ դա սխալ է, նույնիսկ կենսաթոշակին գնալուց հետո։ Անհրաժեշտ է, եթե դատավորները չօգտվեն այս հնարավորությունից, դուք մեծ ամբողջություն ունեք այս օրինակից անցնի։ Ինչպես է լուծելու սահմանադրական դատարանի ճգնաժամը։ Սահմանադրական դատարանի ճգնաժամը լուծված է, որովհետև ակնհայտ է, որ այնտեղ այն խնդիրները, որոնք այսօր արկային, թույլ չեն տալու, որպեսզի շարունակվի այն իրավիճակը, որը որ կար մինչ օրս։ Այն է, այդ հարցը ժամանակի խնդիր եւ լուծվել է, թող որովիցե մեկի մոտ կասկած չլինի։ Մարտավարության, աշխատելով ոճի, գործելով ոճի տարբերությունը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ցնցումների չենթարկենք, որպեսզի դատական համակարգը ցնցումների չենթարկենք, առանց այդ էլ շատ ու շատ խնդիրներ ունի, ու կարելի ասել ամենապրոբլեմատիկ համակարգերից մեկն է։ Նման ձևով փորձում ենք հարցը լուծել, որպեսզի չլինեն խոսակցություններ, որ իշխանությունը ճնշում է գործադրում եւ այլը, մի համակարգի վրա, որը տարիներ շարունակ սպասարկել է նախկին իշխանությունը, ընտրվում է եւ արվում է ամեն ինչ, որ ամեն ինչ լինի օրինականության սահմաններում եւ ցնցումներից զերծ։ Բայց այն բանը, որ այդ հարցը լուծվելու է, ինչպես լուծվեց ազգային ժողովի հարցը, ինչպես լուծվեց Սերժ Սարգսյանի իշխանության հարցը, թող որևիցե մեկի մոտ կասկած չհարուցի։ Հարցը ես կարծում եմ, եթե մենք տենց գնահատական ենք տալիս, ապա կարելի է համարել, որ սա միջոցներից մեկը, հնարավորություններից մեկը կարող է լինել դատական համակարգում արկա ճգնաժամին լուծումներ տալ։ Եթե չեն օգտվում դատավորները, այդ փայլերն են ձեր ասած ճգնաժամը։ Եթե ձեզ թվում է կամ ինչ որ մեկին թվում է, որ իմ քայլը խմբակցությունը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը տենց օր ու գիշեր նստած մտածում է, որ հիմա ինչ անի, մի հատ տենց բան անի, ոչ, դա օրակարգային հարց է, կլինի, կհասկանանք ինչա, հաջորդ քայլը կանենք, հաջորդ լուծմանը մղված գործողության կգնանք, բայց հարցը լուծվելու է, կարող է մի ամսվա մեջ չլուծվի, երկու ամսվա մեջ լուծվի, բայց հարցը լուծվելու է, թող որևիցե մեկի մոտ կասկած չլինի։ Վստահեցնում եմ ձեզ, որպես քաղաքական մարմնի անդամ եմ ասում, որևիցե մեկի մոտ կասկած չլինի, կոնկրետ անձանց է վերաբերվում։ Բացասական համարում եմ, որ դա կարելի ասել, չգիտեմ, այդ մարդը չգիտի ուղղակի ով է Գրիբոյեդովը եւ ինչ դեր է ունեցել, ինչի համար է մահացել, ինչի համար են իրեն սպանել, հա, ու չգիտեմ, վատ բան չեմ ուզում ասել, վատ բառ չեմ ուզում ասել գնահատական տալու, բայց հավատացեք, որ տեղ կա վատ բառ ասելու, վանդալիզմ է եւ որը անընդունելի է ու որևիցե կապ, որևիցե աղերս չունի իրանշած նպատակի հետ, ընդամենը աչքի ընկնելու անհաջող փորձ է, որը ի ուրախությունից բոլոր հանրության բոլոր գրեթե շերտերի մոտ բացասական բանալ։ Իհարկե, ու եւ զբաղվում են դրանով։ Միանշանակ պետք է զբաղվեն, դա անընդունելի է։